15 օր առաջ մենք լորին արդեն ունեցանք ճգնաժամային կառավարման կենտրոն բոլոր մարզերում Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ մենք պետք է ունենանք ճգնաժամային կառավարման կենտրոն 911 ծառայությունը, այսինքն այն բարի ծառայությունը, որ ազգաբնակչությունը զանգահարի և յուրաքանչյուր զանգ ստանա իր արժանի, այսպես ասած, օգնությունը։ Եվ ես գտնում եմ, որ մենք այստեղ պետք է ավելի ուշադիր լինենք, որովհետև մենք ունենք 88 թվականի երկրաշարժը և ճգնաժամային կառավարման կենտրոնը այստեղ շատ կարևոր է։ Մեղմ ասած, այստեղ շատ վատ վիճակում է, բոլոր մարզերում մենք համարյա ունենք արդեն տրված համապատասխան տարածքներ, այստեղ դեռ չի տրվել, հենց դրա համար մենք մի երկու տեղ եղել ենք կարևոր, որը գտնում եմ, որ այնտեղ հնարավոր է, որ ունենանք ճգնաժամային կառավարման կենտրոն։ 6-րդ մանկապարտեզի կողքը, որ անմխիթար վիճակ, ոչ մեկին պետք չի, այնտեղ ներդրումներ պետք է անենք, և ես կզեկուցեմ վարչապետին իմայց հետ կապված աշխատավարձ, ես միշտ էլ ասել եմ, ինչքան էլ ստանան, միշտ ստացել է, քիչ է, որովհետև այսօր այս բարեփոխումները եղան և մեր փրկարարների աշխատավարձը բարձրացավ։ Եվ կարծում եմ, որ այսօր համատած մյուս ուժային նախարարությունների հետ մենք հավասար իրենց ստանում ենք աշխատավարձ։ Ճիշտ է, մենք ավելին կուզենայինք, բայց դու գիտեք, պետությունն ինչքան կարողանում է, այդքան մեծ տալիս, լավացավ վիճակ, ավելի շատ կստանանք։